glass. Don't know how much time has passed. Այս տարի վասահատարների եւ դիմահատարների միությունը այսօր ներկայացնում է 11-րդ վասահատարման արվեստի դեկորատիվ կոսմետիկայի եւ nail art-ի փառատոնը 11-րդ անգամ Հայաստանի բոլոր քաղաքներից մարզերից հավաքվում են մասնակիցներ ներկայացնելու իրենց աշխատանքները։ Ահա այս գավաթներն են շահելու այսօր մեր ոճաբանները, վասահատարները, դիմահատարները, nail մասնակիցները եւ միջոցառման ավարտին մենք կիմանանք թե ովքեր են այսօրվա ամենահաջողակները եւ չեմ ուզում ասել ամենապրոֆեսիոնալները, որովհետեւ յուրաքանչյուր անձ իր աշխատանքի մասնակիցն է, բայց կարելի ասել, որ այսօրվա հաջողակները красоты в Ереване. Сегодня собрались все лучшие парикмахеры, стилисты, визажисты, мастера по нейл-арту. Сегодня мы увидим новых чемпионов, которые делают, представляют моду в нашей стране, в нашем городе, которые делают новинки. Мы проводим чемпионат раз в два года. Организатором чемпионата всегда был и будет оставаться Армянский союз парикмахеров и косметологов. Неизменное место – это отель «Мариот», за что им огромное спасибо. Это наш национальный чемпионат, поэтому мы всех членов жюри чествуем, во-первых, наших чемпионов национальных, которые были, представляли нашу страну на чемпионатах мира и Европы. Они заслужили этого звания. Также у нас есть почетные гости Нанара Березина, которая присутствует и будет проводить также семинар подготовку к чемпионату мира на сентябрь месяц этого года. Поэтому всех 6-7 числа приглашаем всех визажистов принять участие в семинаре. Нанара Березина является тренером сборной команды России по мейкапу. Они занимают первые места, лидирующие. Самые лучшие визажисты – это визажисты России. И все это благодаря Нанаре Березине. Также у нас есть гости Армен Торосян, который также представляет Россию. Он армянин, но представляет Россию. Но он тренирует сборную, я думаю, что и будет тренировать сборную команды Армении по прическам, по вечерним прическам, по свадебным прическам. Поэтому было бы желание только участвовать, представлять Армению на таком высоком уровне, пожалуйста, я буду рада всем, кто изъявит такое желание. Иншаты дургали айсписи фэшн. Այսպեսի գեղեցիկ օրեր, տոներ, որ ինչքան շատ լինեն, այդքան լավ։ Եվ ես միշտ հաճույք եմ ստանում վարելուց, թե երկելուց, այսինքն ես երկելու եմ քիչ ուշ, այս տիպի միջոցառումներ։ Ինձ թվում է մենք կիմանանք նոր չեմպիոններ Հայաստանի վիզաժի, նեյլարտի եւ վարսարդարման։ Ինձ կարևոր է, որ ֆանտազիա լինի, այսինքն ինչքան նոր ոճաբանը կամ վարսարդարը լինի ավելի հետաքրքիր, ավելի կարելի ասել ժողովրդի լեզվով փախած, այդքան էլ ինձ հետաքրքիր է, որտեղ ես միշտ աշխատում եմ օրինակ Սերժ Հարությունյանի հետ, որը միշտ ինձ սարքում է նորովի, եւ ես դառնում եմ մի ուրիշ յուրահատուկ ջուս ամեն անգամ։ Դրա համար ինձ կարևոր է իրենց մտածելակերպը եւ ֆանտազիան, որ չլինի ստանդարտի նման լոկոներ եւ խարֆեն, երեխեք ջան, ոչ։ Այսօր Հայաստանում մենք արդեն ունենք ներկայացություն, որը ինձ թվում է ամենաշատը կուրախացնի այն կանանց եւ աղջիկները, որոնք ունեն չլսող մազեր, որոնք են դրանք սովորաբար ալիքոտ, խուճուճ, մեկ-մեկ ժողովրդական լեզվով կներեք ասեմ դեզոտ մազեր, որոնք ենթակա չեն եւ ինքնուրույն ինչ որ բան անել մազերի հետ հնարավոր չէ։ Մենք այսօր ներկայացնում ենք այս BK Original Keratin-ը, որը ներկայացնում է մեզ բրազիլացիները, կուզենամ իր առանձնահատկության մասին պատմել։ Աղջիկներ եկան այդ, որոնք դիտում են մեզ այսօր, գիտեն, որ դա բավականի հաճելի process չէ, որտեղ շատ ուժեղ պատ հոտ է գալի, աչքերն է արցունկոտվում։ Մենք արդեն ունենք այն նյութը, որը
մեզ բոլորիս բացառել այդ տհաճ զգացողությունները եւ անկանով լավն է որ մենք առաջարկում ենք հղիներին եւ կերակրող մայրերին մազերի բոտեքս որը վանիլի եւ շոկոլադի հոտով են բոլոր այն աղջիկները որոնք գունաբացել են չորացրել են իրենց մազերը եւ կորցես կորցրել են էլաստիկությունը փայլը խշխշան մազերի հատկությունը մենք մեկ ժամում կարող ենք իրանց մազերը լրի վերականգնել։ Ես հրավիրում եմ բոլոր իմ գոհեկաներին, որոնք զբաղվում են այս մասնակցության մեջ են սեմինարների էսթետ գեղեցկության սրա, եւ մենք սովորացնում ենք եւ մատուցում ենք բոլոր նյութեր ինչի համար են եւ ինչպես ճիշտ աշխատել եւ աշխատել գումար նաեւ։ Ամենաօրիգինալ աշխատանքներից մեկը Հերմինա գեղեցկության սրահից, այո, ճիշտ եմ հասկանում։ Արսեն Մարկարյանի գործն է։ Այն դեռ չի ստացել մրցանակ։ Ես կարծում եմ այն կստանա։ Որքան գիտեմ։ Մենք սպասում ենք։ Քանի ժամ է պահանջվել, որպեսզի աշխատանքը ստացվի։ Դե առավոտվանից մինչև ժամը 2-ը հավաքում ենք պատրաստական աշխատանքներ, իսկ այստեղ 5 րոպե ժամանակ է տրվել, որպեսզի վերջնական շտրիխերը արվեր։ Իսկ որը անվանակարգում եք դուք։ Ֆանտազիա նոմինացիանը։ Հրանուշ Եղոյանը առաջին տարին չէ, որ ժյուրիի կազմում է։ Հետաքրքիր է, այս տարվա աշխատանքները ինչով են տարբերվում։ Այս տարվա աշխատանքները բնականաբար ավելի նորաձև են, ավելի կատարյալ են եւ ավելի գեղեցիկ պետք է որ լինեն։ Հիմա կնայեմ, արդեն կարծիք կտամ։ Իսկ այ դուք հետաքրքիր է, ինչպես եք առաջնորդվում ձեր գնա հատականը տալով աշխատանքով, որակով, արագությամբ, չգիտեմ, միգուցե մոդելի գեղեցկությամբ։ Կան հատուկ չափանիշներ կամ օջան, որով որ առաջնորդվում են։ Նախ տեխնիկապես Հետո նորաձև պետք է լինի։ Պետք է համապատասխանի այսօրվա նորաձևության տենդենցներին։ Հետո դրանից հետո անպայման նայում ենք մակրությանը, ընդհանուր կերպարի ձևավորմանը եւ վերջնականապես էսթետիկական տեսքը, մոդել, հագուստ եւ մնացած ամեն ինչ։ Կոմպանիան называется Beauty Consulting Group, а занимаемся мы тем, то что делимся своим опытом с другими салонами и теми людьми, которые хотят открыть свои салоны. Мы занимаемся подбором персонала, повышением квалификации. У нас даже есть услуга открытия салона под ключ. Мы сотрудничаем с Академией Сергея Зверева, подбираем у них персонал, то есть их ученики сотрудничают с нами. У нас есть долговечный опыт, с которым мы хотим поделиться с теми людьми, которые хотят развиваться в этой сфере красоты. Армен Тодосян, Ева Жюри, Казмума, Ев. Это считаем еще арачин анкам. Это первый раз, когда вы в жюри? Да, первый раз. Но в Ереване не первый раз на самом деле, но на судействе первый раз чемпионата Армении. И мне нравится. Я не могу сказать, что мне понравились все работы, но видно, что руки у всех есть. На самом деле армяне ведь самые талантливые в мире, чего уж скрывать. Но не хватает многим хорошего тренера, наставника, который будет направлять и уже помогать двигаться все выше и выше. Но то, что есть руки, это факт. Սյուզի Մելիքյանը եւս այստեղ է, բոլորը գիտեն, որ Սյուզին նաեւ զբաղվում է դիմահարտությամբ եւ հավանաբար մասնակցում է այս տարվա փառատոնի։ Այո, իհարկե, ես նույնպես զբաղվում եմ դիմահարտությամբ, շատ սիրում եմ այս արվեստը, առհասարակ ինձ համար սա արվեստ է։ Եվ այսօր նաեւ քույրս է մասնակցում, եկել եմ իրան պատերժկանը։ Ահա, այսքան դու չես մասնակցում։ Ես չէ, այս տարի չէ, բայց գալացող տարիներին անպայման, որտեղ այս պահին նոր երկով եմ զբաղված, Իդեպ։ Իսկ ինչ ես կարծում, քույրիկ արդեն ներկայացել է աշխատանքը եւ այն կարող է հավակնել գլխավոր մրցանակի համար։ Ես հավատում եմ իմ քրոջ ուժերին։ Իհարկե շատ կուզենամ, որ լավ տեղ գրավի, բայց այստեղ բոլորի աշխատանքները իրականում շատ հավանել եմ, շատ ճաշակով է։ Յուրաքանչյուր մոդել, յուրաքանչյուր աշխատանք, ինչպես վաղ Սահադարման գեստը նույնիսկ այսօր գեստերի մրցույթի դիմա հարդարումը, այդ էս է իմ ֆավորիտը, ահա, այս մեկը, եթե ճիշտ եմ հիշում, Lady Gaga-ի գլխարկի
Нема, добрий вечір. Ես. Ահա, այն։ Քանի ժամ է հարկավոր եղել նման լուքս ստանալու համար։ 3-ից 4 ժամ։ Դժվար է թե ոչ։ Այո, աշխատանքը բարդ էր, բայց կատարվել է պրոֆեսիոնալ։ Սա արդեն Տիգրանուհի Քալաշյանի աշխատանքն է, քանի ժամ եք դուք սպասել, մինչև Տիգրանուհին ավարտել է այս լուքը։ Փորձերը ընթացքում աշխատանքային այդ ժամանակը շատ երկար է տևել, բայց հաճելի էր։ Շատ հետաքրքիր կերպար, հետաքրքիր է, ով է այս դժվար ասել ուղղակի վարսահարդարման, այս աշխատանքի հեղինակը։ Վարդանը Գրիգորյան։ Ահա։ Դուք որ անվանակարգում եք մասնակցում։ Ֆանտազիայի։ Մոտեցիք մեջ տողավորում ենք ձեզ, սպասում եք, որ կհաղթենք։ Ճիշտ ասած ոչ, որովհետև ինքս ինձ ավելի հերագնը հատում եմ, միշտ ես ինքս ինձ այդքան էլ գոհ չեմ, ու կարծում եմ դա հաղթելու գրավականն է։ Մրցանակը դուք կիսեցիք երկրորդ մասնակցի հետ, նա նույնպես առաջին, այսինքն այս անվանակարգում երկու լավագույն աշխատանքներ կային, ինչ եք ասում, ձեր մրցակիցը ուժեղ է։ Ես իմ համար այդպես ուժեղ կամ թույլ չկա, ամեն մեկի միտքն էլ, ամեն մեկի գործն էլ հաղթող գործ ու ես շատ ուրախ եմ, որ կարողացանք իսել առաջին։ Հարցանեկան դիմը հարդարման անվանակարգում Ռոքսանա Առաքելյանի աշխատանքը հաղթեց, Ռոքսանա, սպասում եք հաղթանակի։ Во-первых, благодарна, что в Армении происходят такие чемпионаты, конкурсы. Я хочу пожелать всем визажистам, чтобы они не останавливались только на салонной работе, а также участвовали, показывали, что они могут еще круче, больше. Ведь жизнь в салоне не заканчивается. И хочу пожелать, чтобы у нас собралась большая команда на чемпионат мира в Париже в сентябре. Ждем вас! Մարիամ Մելիքյանը պոդիումային դիմահարդարման համար, Մարիամ, ես անկեղծ ասած հենց ամենասկզբում նկարելուց ասում եմ, որ քո աշխատանքը կհաղթի, ասա խնդրեմ, ինչպես ես այն բնութագրում, ինչպես ես ոգևորվել, ոգեշնչվել, ինչի՞ն։ Շատ ոգեշնչված, որոշեցի մասնակցել ու որոշեցի ընտրել այնպիսի տեսք, որ ունենա իմ մոդելը, որը որ չի կրկնվի եւ նորաձև կլինի ու 2017 թվականի բոլոր տրենդերի հետ կհամապատասխանի եւ ահա I'm on the house.